Տեղյակ եք Հայաստանը գաղտնելիս ման այդ ծրագրից օգտվել է, համենայն դեպս Apple-ը չէր նշել, որ Հայաստանը որպես պետություն օգտվել է դրանից, ու այդ երկրների շարքում չկար, բայց սկիզբը տեղից սկսեց, որ այսքան հետաքրություն առաջացրի ես ձեր մեջ, ես սկիզբը դրանից սկսեց, ես էլ ասի, որ իմ հեռախոսին էլ հետպիսի հաղորդագրություն եկել է երկու օր առաջ. Ես կարծում եմ շատերին ձեր ծանոթներին, որ հարցնեք, պարզվում որ էլի եկել է, եւ դա նշանակում է, որ դա Հայաստանի իշխանությունների հետ առնչություն չունի, դա միջազգային հայտնի ընկերություն է, նորից կրկնեմ, որ միայն մեր մոտ չի, որ պրոբլեմա առաջացրեց, շատ երկրների ղեկավարների համար այդպիսի խնդիր առաջացրի, այն ընկերությունները, Apple-ի նման ընկերությունը, որը ավելի ուշադիր է իր սպառողների, իր հեռախոսների օգտվողների նկատմամբ, այդպիսի զգուշացումներ է գրում, մենք էլ արել ենք այն իրենց ցուցումները, որ կար, այսինքն պասպորտները փոխել ենք, նորից նոր համակարգի ենք անցել, մնացած մեկնաբանությունները, ով որ անում է եւ ենթադրությունները անում, որ դա ում կողմից է արվել, խնդրում եմ իրեն դիմեք, որովհետեւ այն ինչ որ կատարվել է կոնկրետ ինձ որպես քաղաքացի եւ այն ինչ որ իմ շրջապատի մարդկանց հետ, դրանք մենք գնահատել ենք որպես այսպես հարցակում կամ ցանկություն Հայաստանի Հանրապետության տվյալ դեպքում առանձին քաղաքացիների, միգուցե նաև պետական կառույցների անվտանգության ուղղված քայլեր։ Դեստ 3 անգամ նույն ձևի հարցը տալիս եք, եթե ձեզ թվում է, որ ես հիշողություն չունեմ կամ պատասխաններ ընդունակություն չունեմ, ես ձեզ կարող եմ ասել, որ ես որևէ տեղեկություն չունեմ։ Իսկ պարոն Խաչատրյան, դուք եք ասացիք անդիմադիրներին լսելու համար, ես ասի դրա կարիքը չկա։ Իսկ պարոն Խաչատրյան, ԱԾ-ի հետ ձեր նախարարությունը որևէ համագործակցում է այս ծրագրի հետ կապված, ինչ քայլեր է կատարում Պեգասուսի։ Ոչ։ Այս դա մաշինի է, պարոն նախարար։ Ինչ է։ Ես շատ գիտեմ։ 10000 դոլար։ Ես չգիտեմ։ Ես չեմ կարծում, որ եթե 10000 եկեք դուք էլ արեք, դուք էլ ցանկություն։ Այսինքն նախարարությունը չի ուսում։ Չէ, հիմա դուք եսի նկատի չեն մենակ դուք էլ է։ Իսկ պան Խաչատրյան, նախարարությունը չի ուսումնասիրել այդ ծրագիրը։ Չէ։